Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 2013 թվականի նախագահի ընտրությունների միանշանակ հաղթելու է այս կարծիքին է Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը, վստահեցնելով, որ դա ընդամենը բարի ցանկություն չէ։ Այն բազան, որ հանրապետականն ունի այն քաղաքական կապիտալը եւ նաեւ երկրի նախագահի միջազգային վարկի բարձրացումը բնականաբար տանելու է այդ ուղությամբ։ Գալուս Սահակյանը համոզված է, որ նախագահի աթոռին այս ընտրություններից հետո կրկին հայտնվելու է Սերժ Սարգսյանը։ Եթե ինքը չէ բայելով, Պարոն Սահակյանը լուրջ չի վերաբերում ընդդիմադիրային կուսակցությունների հայտարարություններին, թե իրենց ղեկավարներն առավել խարիզմատիկ առաջնորդներ են։ Մարդը կարողանում է այնքան ծանրություն բարձրացնել, ինչքան ուժը պատում է։ Դրանից ավելը պարզապես ծիծաղելի է։ Ինչ վերաբերում է աշնան անսկասվելիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, ապա Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահը վստահեցնում է, որ իրենք անհամբերությամբ են սպասում դրան։ Շատ դեպքերում ավելի կարևորում եմ համայնքային ընտրությունները, քան ենթադրենք ազգային ժողովի։ Իսկ Երևանի թիվ 1 ընտրատարածքում Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ Ռուբեն Հայրապետյանի մանդատից հրաժարվելուց հետո թափուր մնացած տեղի համար, ըստ Գալուս Սահակյանի, իրենք դեռ քննարկում չեն անցկացրել։ Նա սակայն նշեց, որ իր մտքում ունի մի քանի տեխնացու, որոնց անունները չի հրապարակի։ Պայմանները այնպիսին են, եթե որևէ մեկի անունը տալիս ես, կամ հորովելներ են երգում, կամ ջարդուփշուր են անում, մեսիջներ են ուղարկում, անվանարկում մարդուն։ Նարիներիցյան Սարգիս Համբարձումյան, IPFM։